Երևանում բացվել է Ուսում Ֆեստ 2026 բացառիկ կրթական էքսպոն։ Առաջին անգամ անցկացվող ցուցահանդեսը մեկ հարթակում է համախմբել լավագույն կրթական ծրագրերը։ Ուսում Ֆեստը միավորում է առաջատար ուսումնական հաստատություններն ու ապագա սովորողներին։ Սա բացառիկ հնարավորություն է ծանոթանալու դպրոցների, մասնագիտական կրթական հաստատությունների և բուհերի հետ։ Ուսում Ֆեստ 2026-ը դա Լոնդոնի միջազգային ուսումնական կենտրոնի հերթական նախագծերից է։ Անհրաժեշտություն է նմանատիպ միջոցառում կազմակերպելու կայանում է նրան, որ բազմաթիվ դիմորդներ, ուսանողներ, աշակերտներ, հա, դժվարանում են իրենց ակադեմիական պլանավորումն անելու հարցում։ Եվ Ուսում Ֆեստը սա մի հարթակ է, որը միավորեց փաստացի Հայաստանում գտնվող լավագույն կրթական հաստատություններին, լավագույն դպրոցներին, հա, այստեղ ներկայացված են և ամերիկյան, և անգլիական լավագույն դպրոցական ծրագրերը։ Այստեղ ներկայացված են Հայաստանի առաջատար կրթական հաստատությունները, որոնց հիմնական նպատակն է ուղղորդել մեր ուսանողներին, աշակերտներին ճիշտ կողմնորոշվել իրենց մասնագիտության ընտրության հարցում, որը կյանքի կարևորագույն էտապներից մեկն է։ Էքսպոն հնարավորություն է տալիս շփվել առաջատար դպրոցների և բուհերի ներկայացուցիչների հետ, ստանալ անհատական խորհրդատվություն, ծանոթանալ նոր և ժամանակակից կրթական ծրագրերին, ընդունելության պայմաններին և ուսումնական հաստատությունների առաջարկներին, բացահայտել նոր մասնագիտություններ։ Մենք ընդունում ենք ուսանողներին 12-րդ դասարանը ավարտած կամ որևէ քոլեջ ավարտած։ Մենք ունենք 4 հիմնական բաժիններ գործող, 25 թվականին ներդրվեց ռադիոէլեկտրոնային սարքավորումներ բաժինը, ավիատեխնիկների համար նախատեսված, նաև ունենք օդանավ և շարժիչ վերանորոգող մասնագետների բաժին, հաջորդ բաժինները ավիափոխադրողներն են, չորրորդ մասնագիտությունը օդային երթևեկության կարգավարներն են, ովքեր կապ են հաստատում օդաչուի հետ գետնի վրա։ Ուսման տևողությունն ավիատեխնիկների 3 տարի է, իսկ մնացած մասնագիտություններինը 2 տարի 6 ամիս։ Ավիաուսումնական կենտրոնը Զվարթնոց օդանավակայանի տարածքի վերահսկելի գոտում է։ Դասընթացներն իրականացվում են անհրաժեշտ գույքով և ժամանակակից տեխնիկայով հագեցած լսարաններում, իսկ գործնական պարապմունքները Հայաստանում գրանցված ավիաընկերություններում ու Զվարթնոց օդանավակայանի տարբեր ծառայություններում։ Ավարտելուց հետո ուսանողները ստանում են պետական նմուշի դիպլոմ։ Կենտրոնն ավարտած ուսանողներից շատերն այսօր աշխատում են ոչ միայն Հայաստանի, այլև արտերկրի քաղաքացիական ավիացիայի տարբեր ծառայություններում։ Էքսպոյի ընթացքում նաև գործնական պարապմունքներ են։ Հայ-շվեյցարական հյուրընկալության ակադեմիայի մասնագետները ռեստորանային ու հյուրանոցային ոլորտով հետաքրքրված երիտասարդներին ներկայացնում են մատուցման առաջնային կանոնները։ Մասնակցում ենք Ուսում Ֆեստին ներկայացնելու եզակի կրթական ծրագիր Հայաստանում և տարածաշրջանում, դա Լոզանի հյուրընկալության կառավարման դպրոցի լիցենզավորված ծրագրերն են։ Հյուրընկալության ոլորտ երեք հիմնական ուղղություն՝ խոհարարական արվեստ, ռեստորանային սպասարկում և հյուրանոցային ադմինիստրացիա։ Ուսում Ֆեստ 2026 կրթական էքսպոյի ընթացքում դիմորդներն ու նրանց ծնողները կարող են ծանոթանալ լավագույն կրթական 14 հաստատությունների առաջարկներին և տեղում կողմնորոշվել ապագա մասնագիտության հարցում։ Ապագան սկսվում է ճիշտ ընտրությունից։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։